Երեխեք, ուզում եմ ասել, որ ձեզ շատ-շատ եմ սիրում, ու ամենակարևորը, որ ուզում եմ ձեզ մաղթեմ տարվա չորս եղանակների հետ ասոցացված ամեն ինչը։ Սկսենք Գարնանից։ Ձեզ ցանկանում եմ Գարնան նման սենց թարություն, Ամռան նման պայծառություն, Աշնան նման ամենավառ գույները ու ամենապայծառ գույները, ու Ձմռան նման մաքրություն։ Սիրում եմ ձեզ լիքը, դուք իմ ամենալավ ձեռքբերումն եք այս կյանքում, որ ես ունեմ ձեզ, ձեզ շատ եմ սիրում։ Մաղթում եմ ձեզ շատ բալիկներ, ուջուր նարիկներ ու լոլաներ։ Ես տեքստով չեմ ասի, Լոլա ջան, Նարեկ ջան, երջանիկ լինեք, առողջ, բախտավոր ու լիքը-լիքը, ոնց որ շատ ասես, բալիկներ։ Ուրախ բալիկ, պտտում եք ու չայ խմեք։ Ես է Եվայի կողմից։ Բանչիկան բանում։ Այսի վերջում բանալ։ Բախտավոր լինի, ուրախ բալիկ, Գենաչը լինի ու ախպարեք, պտուտվեք, հայխում եք։ Նար ջան, լոր ջան, ուրախ եմ, որ ձեր նման ընկերներ, ձեր հետ ունեցած իմ ընկերությունը երեւի կյանքից լավագույն ձեռքբերումներից մեկն է։ Հիմա մաղթում եմ ձեզ առաջնահերթ առողջություն, երջանկություն, անսահման սեր, հարգանք և փոխադարձ վստահություն։ Երևի թե երջանիկ սիրո լավագույն գրավականներից են դրանք։ Եվ փող, բայց որտեղ ձեր կյանքում կարևոր արժեք չլինի, այլ լինի լավ ապրոստի միջոց ընդամենը։ Երբքան բան, սիրում եմ ձեզ։ Նարեկ ու Լոլա, ցանկանում եմ ձեզ անսահման սեր ձեր նորաստեղծ ընտանիքում, լինեք միշտ ուրախ, հաջողակ, երջանիկ, միշտ ժպտակ, ոնց որ միշտ, ձեզ շատ եմ սիրում, երեխեք ջան։ Լոլա ջան, այս ամեն ինչը կազմակերպվեց քեզանից թաքուն, նորվա մեջ քեզ մի քանի անգամ խաբելով, բայց կարևորը լավ նպատակի համար։ Սիրում եմ։ Մենք